Հայերենը բազմաթիվ լեզվաբաններ համարել են աշխարհի հնագույն լեզուներից մեկը։ Բացի հնագույն լինելուց, հայերենը նաև առեղծվածային լեզու է։ Հայերենի տարիքը, ինչպես գիտեք, գնահատվում է 5-ից 8 հազար, մաքսիմում 10 հազար տարի։ Սակայն պարզվում է, որ հայերենը համակարգային ընդհանրություններ է ցուցաբերում այնպիսի լեզուների հետ, որոնց տարիքը այսօր գնահատվում է 50 հազար, նույնիսկ 60 հազար և ավելի տարի։ Այդ լեզուների թվին է պատկանում Զատկի կղզու լեզուն։ Զատկի կղզին հանրությանը հայտնի է հիմնականում իր հսկայատիպ քարարձաններով, որոնք կշռում են 20-ից մինչև 100 տոննա, և հայտնի չէ, թե այդ արձանները ինչպես են տեղափոխվել քարհանքից մինչև սրբարաններ, առավել ևս ինչպես են տեղադրվել այդ սրբարաններում։ Եվ ահա այսքան հանելուկային կղզու լեզուն զարմանալի ընդհանրություններ է ցուցաբերում հայերենի հետ։